Երկրորդ խումբը խնդրի, որը կրկին բերում է քաղաքական պատանդի կարգավիճակին, դա վերաբերում է հեծին։ Ակնհայտ էր, չէ, որ այս ամենը զուգահեռաբար սկսվեց։ Ակնհայտ է նաև, որ 2025 թվականի նոյեմբերի 17-ին տեղի ունեցավ մի վարչական այսպես կոչված վարույթ, անտեսելով այն փաստը, որ սահմանադրական դատարանում ընթացող քննություն է առկա կիրառման ենթակա նորմերի վերաբերյալ, եւ որոշվեց հեծին զրկել լիցենզիայից։ Եվ ըստ այն կարգավորումների, որոնք հիմա էլ սահմանադրական դատարանում քննության առարկա են, պետք է տեղի ունենան բանակցություններ հնարավոր փոխհատուցման վերաբերյալ։ Հենց դրա համար Սամվել Կարապետյանը քաղաքական պատանդ է։ Դուք պատկերացնում եք մարդու հետ բանակցել, երբ վերջինս ապօրինի կալանավորված է։ Օրվա իշխանությունները գիտակցում են, որ ցանկացած մի բանակցություն իրենց հետ Սամվել Կարապետյանի կողմից դա լինելու էր իրենց հաղթանակը։ Սամվել Կարապետյանի դիրքորոշումը առավել քան հստակ է։ Սամվել Կարապետյանի հստակ դիրքորոշումը արտահայտվել է 2025 թվականի հուլիսի 4-ի իր ուղերձում, որտեղ հստակ քաղաքական գնահատականները տրվել են, որ այն իշխանությունը, որը շեղվել է Հայաստանի Հանրապետության պատմական արժեքներից, այն իշխանությունը, որը ոտնձգություն է իրականացնում մայր աթոռի նկատմամբ, եւ բոլոր այն մնացյալ մեղմ ասած մեղքերը, որոնք ունեն օրվա իշխանությունները, բավարար են ասելու համար, որ իրենք պետք է հեռանան եւ դա ակնհայտ է։ Եվ այդ ամենը Սամվել Կարապետյանը հստակ արձանագրել է։ Եվ այս ամենի պայմաններում ունենք քաղաքական հետապնդում, վրեժխնդրություն, տոտալ ապօրինություն, որը մինչ օրս շարունակվում է։ Իդեպ հեծի վերաբերյալ մի հետաքրքիր բացահայտում անեմ։ Սահմանադրական դատարանում, որ քննվում է, ազգային ժողովի падգամավորների 1/5-ի կողմից ներկայացված համապատասխան դիմումը, պատիվ ունեմ հանդես գալու որպես իրենց ներկայացուցիչներից մեկը։ Մյուս ներկայացուցիչը Արծվիկ Մինասյանն է։ Այդ վարույթի շրջանակներում ներկայացրել էինք դիմում, որ սահմանադրական դատարանում գործի քննությունը իրականացվի բանավոր ընթացակարգով։ Օրենքը շատ հստակ է ասում։ Ասում է, եթե առկա է գործի վերաբերյալ հանրային հնչեղություն, եւ եթե բանավոր քննությունը կարող է այն առավել արդյունավետ դարձնել, ապա իրականացվում է գործի քննությունը բանավոր ընթացակարգով։ Սահմանադրական դատարանը մերժել է նշված միջնորդությունը, որովհետև Սամվել Կարապետյան անուն ազգանուն եւ Հայաստանի Հանրապետության լինեն սովորական դատարաններ, լինեն մասնագիտացված դատարաններ, թե լինի նույնիսկ բարձր դատարանը, պետք է տեսնենք այսպիսի մի իրավիճակ։